իրենց հայտարարությունում ասում էին, որ կաթողիկոսը ազգընտիր կաթողիկոս է։ Իրականում ես չգիտեմ, որ մի ազգն է իրան ընտրել, որպեսզի նա դառնա ազգընտիր, որովհետև ես չեմ հիշում որևէ մի տեղ, որ կաթողիկոսը այցելած լինի, ինչ որ մոտեցած լինի, գյուղացիների հետ շփված լինի, առհասարակ սկսել են ապրել, այսպես ասած, չինովնիկի կյանքով եւ առհասարակ տեղյակ չեն, ինչ է կատարվում երկրում, ինչքանով են իրանք ընդունելի եւ ինչքանով են մարդիկ իրանց հետևորդները։ Մենք լիքը դժվար ժամանակներ ենք ապրել եւ այդ ժամանակներում եկեղեցու այսպես աջակցությունը որպես այդպիսին չենք զգացել, հատկապես կաթողիկոսի աջակցությունը այս ընթացքում կոնկրետ ես չեմ տեսել, չեմ կարողանում մտաբերել որևէ մի ընթացքում իր ներկայությունը։ Այնպես որ այս առումով ես կարծում եմ ժողովրդի պետք է լսեն ժողովրդին, պետք է տեսնեն իրապես ժողովրդի համար այդ մարդը ընդունելի է թե ոչ եւ իրենք էլ իրենց որոշումը կայացնեն։ Կարծում եմ, որ լեգիտիմության խնդիր ունի։